Եթե երկրորդ շարժի ժամանակ ռեկին լինեք, ինչ պետք է անեք, տեղյակեք։ Ռեկին։ Այո, բարելավում եմ։ Եմ դի ավտոյից դուրս գանք, միտեղ ապաստարան մանգանք կամ մի շենքի տակ պահկվենք, սյո։ Էտա մի դիլ։ Երկրաշարժի համար։ Ըստ էջ էս փախը կայնի դեպի որ շենքը չփլուի գլխից։ Ասենք կայնացենք եղել ավտոն ասենց 3 անգամ հելավ իջավ։ Եթե մեքենայում այդի չեմ կարա ասեմ։ Դրսում ենք, բայց տանը կարող եմ ասեմ։ Պահպանվենք, սեղանի տակ մտնենք, որտեղ որ տենց անկյուն կա թաքնվելու, պաշտպանվենք։ Երեխաներին ուղարկել եք դպրոցեսոր։ Հա։ Չեք վախեցել։ Դե հլա որ սպասումները բան չի այդքան։ Իսկ դուք գիտեք ինչ է պետք անել երկրաշարժի ժամանակ։ Դեղ կացվել եք ինչ պետք անել երկրաշարժի ժամանակ։ Չէ։ Որ դեղ գա պիտի բավենք։ Այսինքն հանգունավոր դեղմը կամ սեղանի տակ մտնենք։ Ծնցումին դուրս եկանք, ամեմարդ իջավ շենքեն, բացօթյա դեղ մնացինք։ Արագ դուրս վազեցինք բոլորս։ Խուճապի մատնվել էիք։ Ահա, բա ոնց, իհարկե։ Դուրս վազեցինք տանից։ Առաջանշեցի վերցրեցինք։ Ոչ, այդ պայն չենք կարող։ Իսկ արհասարակ, եթե հանկարծ էլի ծնցում լինի, ինչ պետք է, ինչ անենք։ Պետք է կանգնել տան հիմնական պատի մոտ կամ մահճակալի տակ մտնել կամ էլ եթե հնարավորություն կա արագ դուրս գալ։ Կանգնել են հարցեր անկերը սների տակն էլ այնտեղ։ Ուրիշ ոչ մի բան ու դուրս գալ։ Տեղյակ եմ, ինչի՞ չէ։ Ասեք մի քանի բան առաջնային։ Երկրորդ հարկերը եթե չես դուրս չես գա բարձր հարկերից։ Պատուհանից հեռու կկանգնես, կմտնես ինչ-որ սեղանի տակ պաշտպանող տեղ։ Պետք է զգուշանանք, որ ասենք կամ սեղանի տակ մտնել, կամ պատերի կողմը կանգնենք։ Փորձել եք հասկանալ, ինչը պետք է ձեռք բերել։ Որը ճիշտ ասած մենք ստեղացի չենք, Ղարաբաղեցի։ Իսկ շաբաթոնը ստեղ եկել եք։ Չէ։ Նոր եք եկել։ Ոնդեղ չի զգացվել։ Ես ինքս երկրաբան եմ ու շատ լավ գիտեմ ինչ պետք է անել։ Նախաձեռնեցի որպես քաղաքացի։ Որպես քաղաքացի ես ուղղակի չհասցրեցի ոչ մի բան նախաձեռնել, ոնց որ պատշգամբումս կանգնած ծխում է, այդպես էլ շարունակեցի ծխել։ Իսկ ինչ է կարծում, պետք է մտավախություն ունենալ, օրինակ անպայման, անպայման առանց ձեր հարցի ոչ մի վերջ լսելու, ուղղեմ ասել, որ անպայման պետք է անանալ։ Միշտ պետք է ուշադիր զգոն լինել եւ հատկապես վեր շենքեր կառուցելուց, տները վերանորոգելուց եւ այլն տարբեր բաներով այդ տիպի հարցերում պետք է շատ զգույշ լինել եւ բոլոր նորմերը պահպանել։